շարունակում է մոխրոտի երազները հեռուստասերիալը, ինչ զարգացում կունենա Ռոբերտի կերպարային գիծը։ Հեռուստասերիալի զարգացումները այնպես են ընթանում, որ կարծես թե ամենահավանական տարբերակը նա է, որ ինչ-որ ժամանակ անց Ռոբերտին կարդարացնեն, քանի որ Ռոբերտը Էմիլին սպանեց աֆեկտի ազդեցության տակ, որով սրաներ անց երևի իհայտ կգա նոր ապացույցներ, որի արդյունքում Ռոբերտին կարդարացնեն։ Դե ինչ, հետևենք հեռուստասերիալի զարգացումներին այդ ամենը իմանալու համար։